խնդրեմ։ Փաշինյանը հայտարարել է, որ պատրաստ է այսպես կոչված խաղաղության պայմանագիրը միակողմանի ստորագրել։ Ինչ է սա նշանակում։ Ինքը պատրաստ է ստորագրությունը գնալ այդ փաստաթղթի։ Դա միակողմանի սիրո է նման։ Միակողմանի հայտարարություն չի եղել։ Հայաստանը շարունակում է խաղաղության օրակարգը առաջ մղել։ Գիտեք, որ խաղաղության պայմանագրի բոլոր հոդվածները համաձայնեցված է, եւ Հայաստանը վարչապետի նաեւ գլխավորությամբ հայտարարում է, որ պատրաստ է ստորագրությունը դնել այդ պայմանագրի տակ եւ պատրաստ է տեխնիկական քննարկումներ սկսել օրվա, ժամի եւ մնացած հարցերը հստակեցնելու մասով։ Ալիևը չի Գրիգորյան, ներեցեք, երեկ 24 ժամվա ընթացքում փաստացի վարչապետը երեք հաղորդագրություն տարածեց իր էջով։ Ի՞նչն է պատճառը, արդյոք ադրբեջանական կողմում կուտակումներ կան եւ հնարավոր ռազմական հարձակման սպառնալիք։ Ինչի մասին է, ինչ որի մասին։ Պատրաստ է Հայաստանը ստորագրել այս պահին։ Հայաստանը շարունակում է խաղաղության օրակարգը առաջ մղել, շարունակում է աշխատել այն ուղղությամբ, որպեսզի խաղաղության պայմանագիրը ստորագրվի, եւ հրապարակային շարունակում ենք աշխատել այդ ուղղությամբ, որպեսզի վերջնականացնենք խաղաղության պայմանագրի ստորագրման գործընթացը, քանի որ տեքստը այլևս համաձայնեցված է, մենք խաղաղության համաձայնագրի ստորագրման համար օրակարգը առաջ ենք մղում։ Պարոն Գրիգորյան, Կուտակումներ կան, ներեցեք, էլի հարցը Եկեք, խնդրում եմ հերթով հարց տվեք։ Կուտակումներ ադրբեջանական կողմում կան, արդյոք դա է հայկական կողմին ստիպում, որպեսզի նման հայտարարություն։ Ես հենց նշեցի, որ Հայաստանը փորձում է խաղաղության օրակարգը առաջ մղել եւ Հայաստանի նպատակը, քանի որ խաղաղության տեքստը համաձայնեցված է այլևս, խաղաղության համաձայնագրի վերջնականացման համար անհրաժեշտ է երկու երկրների ստորագրությունը եւ այդ ստորագրության համար օրակարգն է առաջ Պարոն մղում։ Գրիգորյան, բայց Ալիևը նախ չի ցանկանում, չի ստորագրել, այդպիսի ազդակներ չենք տեսնում։ Հակառակ ազդակներն ենք տեսնում, որ նույնիսկ եթե տեքստը պատրաստ է ստորագրման, բայց նախապայմաններ առաջ քաշում, օրինակ, սահմանադրության փոփոխություն, չգիտեմ, գուցե միջանցքի հարցն էլ է դրա մեջ մտնում, Մինսկի խմբի լուծարում եւ այլն։ Տպավորություն է, որ պատերազմի հոտ է գալիս, որովհետեւ արդեն տեղեկություններ կան, որ կուտակումներ կան սահմանին եւ զորքի հալքի տեղաշարժվել երկու կողմից էլ, եւ Նիկոլ Փաշինյանը այսպես ոտու ձեռնկած ուզում է մեկ օր շուտ ստորագրել տալ, ամեն օր խնդրում, աղաչում ես, մարի ստորագրել, ինչ կլինի, միայն թե պատերազմ չլինի։ Իհարկե լավ է, որ պատերազմ չլինի, բայց Մի բանով ադրբեջանական կողմը վերջերս նաև պարբերաբար մեղադրում է հայկական կողմին կրակ բացելու համար։ Սա եւս Դրանք բոլորը բնականաբար կեղծ մեղադրանքներն են։ Շատ կարևոր է, որ Եվրամիության դիտորդական առաքելությունը եւս վերջերս հայտարարություն է տարածել, որ սահմանի իրավիճակի վերաբերյալ հայտարարություն է տարածել։ Մենք եւս մեր հերթին պաշտպանության նախարարությունը հստակեցրել է, որ որևէ նման քայլ չի եղել, բնականաբար դրանք մենք համարում ենք կեղծ լուրեր։ Խաղաղության պայմանագրի մասով, մեր հայտարարությունների մասով ցանկանում եմ եւս մեկ անգամ նշել, որ Հայաստանի Հանրապետության օրակարգում խաղաղությունն է։ Մենք շարունակելու ենք առաջ մղել խաղաղության օրակարգը եւ առաջ ենք մղելու այն, որ քանի որ տեքստը այլևս խաղաղության պայմանագրի համաձայնեցված է, մենք ստորագրենք այն։ Բայց նախապայմանները չկան։ Նախապայմանների մասին ասացիք։ Տեքստը ամբողջովին համաձայնեցված է եւ մենք կարծում ենք, որ պետք է հանդիպում տեղի ունենա այդ պայմանագիրը ստորագրելու համար։ Նախ ի սկզբանե խաղաղության պայմանագիր էր, հետո Նիկոլ Փաշինյանի խոսքերով դարձավ խաղաղության համաձայնագիր։ Նախ ինչու դրանք փոխեց, չնայած որ ասում են մեծապես էական տարբերություն չկա, եւ Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարությունների մեջ հստակ է դիրքորոշումը իր ասելով պաշտպանության նախարարությանը, որ հրադադարի ռեժիմի որևէ խախտում չպետք է լինի, մենք գնում ենք խաղաղության ճանապարհով, այլ ոչ թե պատերազմի։ Այսինքն, եթե ադրբեջանական կողմը Ոչ թե չպետք է լինի, չէ, ոչ թե չպետք է լինի, վարչապետը նշել է, որ որևէ նման բան չկա։ Վարչապետը նշել է, որ Հայաստանը շարունակում է աշխատել խաղաղության օրակարգի ուղղությամբ, պաշտպանության նախարարությունը հանձնարարական, ինչպես հանձնարարական ունի, կայունություն պահպանելու։ Դուք հարցը լրիվ այլ ուղղությամբ եք տանում։ Բնականաբար Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը Հայաստանի Հանրապետությունը պաշտպանելու է։ Այդտեղ որևէ հարց չկա։ Պատերազմի վտանգ Հրադադարի ռեժիմի խախտում չպետք է, եթե կրակում են, մենք ինչ պետք է, ուղղակի նստենք նայենք, թե ինչպես են կրակում։ ոչ թե նստենք նայենք։ Ես ասացի, որ պաշտպանության նախարարությունը իրականացնելու է Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը։ Այդքան։ Եթե հարձակվեն, մենք ինչ ենք անելու։ Բնականաբար, եթե հարձակվի, պաշտպանելու ենք Հայաստանի Հանրապետության տարածքը։ Պարոն Գրիգորյան, կա հիմա որևէ հիմա քննարկում Երևանի և Բաքվի միջև պայմանագիրը ստորագրելու վերաբերյալ, և եթե կա, ում միջև է ընթանում քննարկումները, և գործընկերոջս հարցին չպատասխանեցիք, պայմանագրի և համաձայնագրի տարբերությունը վերջո ո՞րն է, ինչու էր նախկինում պայմանագիր, հետո դարձավ համաձայնագիր։ Ես չեմ հասկանում այդ հարցի բնույթը, այսինքն այդտեղ ի՞նչն է տարբերությունը դրանց։ Որոշակի Իսկ պայմանագրի և համաձայնագրի միջև ի՞նչ տարբերություն կա։ Կա որևէ տարբերություն դրանց միջև։ Պայմանագիրը ավելի պարտադրող ուժ ունի, համաձայնագիրը մի քիչ ավելի խորհրդանշական։ Ես այս քննարկման իմաստը չեմ, անկեղծ ասած, չեմ հասկանում։ Ես կփորձեմ ճշտել մի հատ հասկանալու համար, թե ինչ ձեր, խնդրում եմ, քանի որ ձեր գործընկերները տարբեր հարցեր տվեցին, որ խնդրեմ ձեր հարցը եւս մեկ անգամ։ Կա արդյոք այս պահին Երևանի և Բաքվի միջև քննարկում խաղաղության պայմանագրի ստորագրման վերաբերյալ, թե ոչ, բանակցություններ կան, ոչ, եթե կան։ Բնականաբար Հայաստանը աշխատում է, և դա ավելի շատ հրապարակային դուք տեսնում եք, որ Հայաստանը շարունակում է աշխատել, որպեսզի առաջ մղի խաղաղության համաձայնագրի ստորագրման գործընթացը, այսինքն տեքստը այլևս համաձայնեցված է և մնում է ստորագրությունը, այսքանը։ Եվ վերջին, և խնդրում եմ վերջին հարցը, վերջին հարցը, և վերջին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Այդ հարցին բազմաթիվ անգամ տարբեր մակարդակով անդրադարձել ենք, դելիմիտացիայի շրջանակներում այդ հարցը հասցեագրվելու է։ Եթե պատրաստ եք ստորագրել, ինչու՞ չի հրապարակվում այդ համաձայնագիր գծիկ պայմանագիրը, պարոն Գրիգորյան, որ ժողովուրդը իմանա ինչ է ստորագրում Փաշինյանը։ Ինչու է ժողովրդից թաքուն պահվում, ստորագրելուց առաջ թող հրապարակվի։ Նախ կցանկանայի նշել, որ եթե ուշադիր հետևեք հրապարակային ամբողջ քննարկումներին, խաղաղության պայմանագրի վերաբերյալ մանրամասն տեղեկատվություն հանրության հետ կիսել եք։ Ես հասկանում եմ, խնդրում եմ, խնդրում եմ, սպասեք։ Քանի որ խաղաղության պայմանագրի վերաբերյալ ամբողջ գործընթացի վերաբերյալ հրապարակային կիսվել է, ես հասկանում եմ, որ հանրային հետաքրքրություն կա պայմանագիրը ավելի մանրամասն իմանալու համար, բայց հաշվի առնելով, որ դեռևս օրի և տեղի մասով համաձայնություն չունենք, շարունակում ենք աշխատել, երբ որ լինի, հրապարակային նաև տեքստը կներկայացնենք։ Հապաղման ադրբեջանական կողմից։ Ոչ թե հապաղման, ավելի շատ դիվանագիտական մոտեցում է հարցին, և քանի որ հրապարակային ենք եղել, բանակցային ամբողջ գործընթաց կիսվել ենք հանրության հետ, ապա ես որևէ խնդիր չեմ տեսնում այդտեղ։ Ուղիղ կապ չկա Բաքվի հետ։ Երևանը կոնկրետ տեղ առաջարկել է ադրբեջանական կողմից։ Կոնկրետ տեղ չէ, բայց Հայաստանը պատրաստ է քննարկելու, տեղը համաձայնեցնելու ադրբեջանական կողմի հետ, դրանք պետք է, գիտեք ոնց, խաղաղության պայմանագիրը կարծում եմ, եթե ստորագրենք, ինչ որ մի բալանսավորված տարբերակով կստորագրենք, դա քննարկելու հարց է։